Հայմորիտը վերինցն օթում գտնվող Հայմորյան խորոչների լորձաթ հաղանդի բորբոքումն է։ Հայմորյան խորոչները տեղակայված են քթի հարակից երկու հատվածներում։ Հիվանդությունը կարող է լինել միակողմանի կամ երկկողմանի։ Այսինքն բորբոքվել կարող են ինչպես դեմքի մեկ, այնպես էլ երկու հատվածների հայմորյան խորոչները։ Հայմորիտն առաջանում է որպես այլ հիմնականում սուր շնչառական հիվանդության, արբուխի, գրիպի, մրսածության, ռինիտների հետևանք։ Որքան էլ զարմանալի է, ատամների արմատների բորբոքումները ևս ի վերջո կարող են հանգեցնել հայմորյան խորոչների բորբոքման։ Ախտորոշման վերջնական հաստատումից հետո սկսվում է հայմորիտի բուժումը։ Այն հիմնականում ընդնանում է պահպանողական բժշկության սկզբունքներով։ Նշանակվում են հակաբորբոքային ըստ անհրաժեշտության հակաբակտերիալ դեղամիջոցներ։ Սակայն քիչ չեն դեպքերը, երբ բժիշկը առաջարկում է հայմորիտի բուժման վիրահատական ճանապարհը։ 21-րդ դարում նման վիրահատությունները կատարվում են էնդոսկոպիկ եղանակով, ինչը թույլ է տալիս խուսափել մեծածավալ միջամտությունից։ Եվ այսպես, հարգելի հեռուստատեսողներ, իմ այսօրվա առաջին հյուրը Սլավմետ բժշկական կենտրոնի դիմացնոտային վիրաբուժության ծառայության ղեկավար Լևոն Գալստյանն է։ Ողջույն, Գալստյան։ Ես գիտեմ, որ մենք խոսում ենք հայմորիտների մասին, բայց դուք այդ տերմինի հետ որպես այդպեսին այդքան էլ համաձայն չեք, ինչու՞։ Մենք լսել ենք ֆրոնցիտ, վախենում ենք այդ մոյցից, սվենոիդից, հայմորիտ արտահայտությունից։ Իրանք ամբողջ մի համակարգի խնդիր են, որը զարգանում է մեր մոտ։ Բայց բոլորը ասում են հայմորիտ։ Հայմորիտ տենց հեշտ է հասկանալ, տենց հեշտ է շփվել։ Ես էլ օգտագործում եմ այսօր հայմորիտ բառը, որովհետև մարդիկ ավելի հեշտ պատկերացնեն ինչի մասին է խոսքը, բայց մենք ունենք հարկթային խորոշներ, որոնք ունենում են պրոբլեմներ։ Պրոբլեմներ լինում են բորբոքային, լինում են ուռուցքային, լինում են տարբեր զանազան ծակումների։ Արդյունքը արդեն երբ որ գալիս է բուժման պահը, արդեն նրան անվանում ենք հայմորիտ։ Լավ, ինձ ու Յորիկին ցույց եք տալիս այդ ամենը անիմացիայի օգնությամբ։ Այստեղ տեսեք երկու ճակատային ծոցերն են, ֆրոնցիտի զարգացման կանաչով ցույց տված երկու հարկթային վերինցնոտային հայմորյան խորոշներն են։ Հատվածում երևում է կանաչների տակ էթմոիդալ եւ ամենահետին հատվածում շուտով մենք կփորձենք, տեսեք էթմոիդալը հիմա ուրվագծվեց։ Ու ահա այստեղ սա սվենոիդալ խորոշներն են։ Այսինքն հայմորյան խորոշները դրանք ընդամենը 4 խորոշներից մեկն է։ Մեկ զույգը։ Մեկ զույգը։ Այո, 4 զույգից։ 4 զույգից մենակ մեկ զույգը։ Մենք էլ տեսնում ենք քթի խորոչը եւ տեսեք շատ ցիրուն ցույց է տրվում լորձաթաղանթի մեջ լորձի շրջանառությունը, որտեղ այնտեղ կան թարչավոր էպիթելներ, որոնք շարժում են լորձը միշտ, որպեսզի մեր շնչած օդը միշտ խոնավանա, տաքանա, որակով դառնա թոքերի համար։ Այստեղ մենք տեսնում ենք ոնց է հայտուցվում հայմորյան խորոչի լորձաթաղանթը, դրանով խանգարելով, որպեսզի լորձը կարողանա մաքրվի դուրս գա քթի խորոչը, որ հետո բնական ճանապարհով կուլ գնա։ Եթե ինչ-որ մի խափան առաջացավ նրա ճանապարհին, դա այտուց եղավ, ուռուցք եղավ, թե ինչ-որ ագրեսիվ ինչ-որ բորբոքում տեղի ունեցավ, այդ ժամանակ արդեն մենք կունենանք հայմորիտ երևույթը, որ մենք ակնկալում ենք։ Եկեք հիմա այ մեր խեղճի օրիկի վրա փորձենք բացատրել, թե դրանցից որ մեկը որտեղ է գտնվում։ Սա հայմորյան խորոչն է, որը կարող ենք բացել։ Ահա։ Տեսեք, այստեղ ինքը փոքրիկ խորոչ է, եկեք օգտագործող գործիքներով ցույցնեմ, սա խորոշն է։ Իդեպ, որին մենք կարող ենք հասնել, նու ապա հետագայում ես ցույց տամ վիրատության ժամանակ ոնց ենք հասնում։ Իրականում մեծ վիրատական պրոցեդուրաները նրանց բացվում են այստեղից, որը մենք այսօր խուսափում ենք մի քիչ։ Լավ, սա ճակատային ծոցն է, այստեղ ինքը շատ փոքր զարգացած է այս հատվածում։ Ու սա հստակ է, իրականում ինքը կարող է լինի ավելի մեծ։ Այս փոքրիկներն են, հա, այս սպիտակով, կարմիրովը չէ։ Կարմիրովը դա օրնատով ոսկրի մակերեսն է։ Սա անմիջապես ճակատային ծոցի հետին մասում քանդեցինք մեր խեղճին։ Ամենօրյա գործն է։ Այստեղ գտնում եք գլխուղեղը անմիջապես հարևանությամբ։ Նայած մարդու մոտ։ Հա, եթե կա, ապա այդտեղ պետք է գտնվի։ Սա ծնոտը հանենք անում։ Վիրատության ժամանակ էլ եք ծնոտ այդպես հանում դնում մի կողմ։ Նայած մարդուն։ Լավ։ Սա ուրեմն սվենոիդալ խորոշն է, արդեն գանգի ոսկրի մեջ են գտնվում, նրանց մոտեցումը գալիս է արդեն քթի խորոչի մեջից անմիջապես։ Բայց նրանք բոլորը իրար հետ կապված են։ Իրանք բոլորը իրար հետ կապված են, եկ թույլ տվեք ես ցույց տամ նրանց արդեն այսպես։ Նայեք, սա սվենոիդալ խորոշն է, սա մուտքը դեպի ճակատային խորոչ, սա հայմորյան խորոչի մուտքը եւ սա էթմոիդալ խորշիկներն են այս հատվածում գտնվող, որոնք նաեւ կարող են ունենան, որ կլինեն բորբոքման խնդիր։
Սա մեր սիրելի միջնապատն է, որ մենք շատ վիրահատում ենք, եւ սա նույնիսկ այդ մեդալ խոշիկները։ Կարծում եմ մոտավորապես գոնե մեր հերոստատի տողը այսուհետ կպատկերացնի, թե ինչ է իրենից ներկայացնում հարկթային խորոճ ասածը եւ ինչպես է տեղի ունենում նաեւ լորձի այս շրջանառությունը։ Հիմա սրանից հետո արդեն եկեք խոսենք արդեն խնդիրների, այ նույն հայմուրիտի, ֆրոնտիտի, ինչ է տեղը, ինչու են բորբոքվում։ Այսինքն սրանք ինչ որ բակտերիալ ինֆեկցիաներ են, սրանք այսինքն մեզնից ախված գուցե ինչ որ հիգիենայի կանոնների խախտում, ինչու են տեղի ունենում։ Հիմնական ամենամեծ պատճառներից մեկը, որ առաջանում են, երբ որ մեխանիզմը գացի է, որ իրանց մաքրման հատվածը, որտեղից որ բացվում է, դատարկվում է խորոճը, փակվում է ու չի թողում լորձը մաքրվի, ով կարողա դա խանգարի։ Դա կարողա լինի ինչ որ պոլիպ, կարողա լինի հարբուխից հետո, ամենաշատ հանդիպող հայմորիտները լինում են հարբուխից հետո, ինչի որովհետև բնական բացվածքը լինում է փոքր, թեթև այտուցի ժամանակ ինքը փակում ու չի թողում նորմալ մաքրվի։ Այդ ժամանակ ճիշտ դեղորայքային օգնության ժամանակ հարբուխը հանգստանում է, վերանում է։ Եթե այդ ժամանակ չհետևենք հարբուխի ընթացքին, մեր մոտ կարաջ կգա հայմորիտի, սինուսիտի պատկեր, մենք կունենանք այդ ժամանակ ցավեր։ Նախ հետո մի քիչ հետո կանգատներ արդեն կնկարագրեմ, պատճառները երբ որ կավարտենք։ Կարող է լինի ուռուցքային գոյացություններ, շատ-շատ հաճախ լինում է ալերգիկ երևույթներ, պոլիպներ են առաջանում, դրանք նաև կարող են դան առաջ գալ։ Եվ իհարկե ամենաշատ, որ հիմա սկսել են արդեն Հայաստանում ուշադրություն դարձնել, երբ որ արմատի պատճառով որովիցե բորբոքում է առաջ գալիս, ինքը տալիս է հետևի կողմից բորբոքում, ներքև ներսիմ հատվածից բորբոքում, և տալիս է արդեն հարբուխին նման փակում է այդ բացվածքը։ Լավ, եկեք նշանները, այսինքն երբ է պետք անհապաղ դիմել բժշկի։ Ցանկացած սինուսիտները ունեն նշաններ, որոնք բնութագրվում են բժիշկ գլուխից ցավում է։ Գլուխը ունի առանձին հատվածներ, ցանկացած գլխացավ ուշադրության արժանի է, եթե դա լինում է առաջի անգամ ըստ տեղակայման կամ ուժգնությամբ, եւ չի անցնում հասարակ ցավազրկողի օգտագործման ժամանակ։ Հայմորիտների ժամանակ ցավում են աչքը, աչքի վերին հատվածը, աչքի տակը։ Դասական սիմպտոմ է, երբ որ պացիենտին հարցնում են գլուխը կարող ես կրացնես, կրացնելու ժամանակ գլուխը լինում է ծանրության զգացում, ձգում է դեպի ներքև, բայց դրանք ամբողջովին բացարձակ ախտանիշներ չեն, որովհետև դա կարող է լինի նաև նյարդի բորբոքման ժամանակ, բացի նյարդի բորբոքումից կարող է լինի գլխացավեր, նյարդաբանական ինչ-որ խնդիր կարող է լինի, կարող է լինի ատամի ցավ, լավ, այդ ժամանակ արդեն բժիշկը պետք է ճիշտ կողմնորոշվի։ Պետք է ուշադրի լինենք, եթե հարբուխից հետո երկարաժամկետ այդ ցավերը չի վերանում, պահպանվում են ցավերը, այդ ժամանակ արդեն ուշադրության արժանի։ Այնուամենայնիվ, եթե այս ամենը չի անցնում, մենք ստիված ենք լինում դիմել արդեն վիրահատական միջամտությունների, ես կուզեի նայ, որ երկու բառով բացատրեք, ինչ են այդ վիրահատությունները իրենցից ներկայացնում, իմաստը ինչու է կայանում։ Եթե կատարում են ճիշտ դեղորայքային բուժում, շատ հավանական է, որ առաջի անգամ առաջացած այդ խնդիրը այլևս չի կրկնի։ Այսպես վիրահատություն թե բուժում կրկնվելու հավանականություն, առաջի անգամ առաջացած այդ գանգատներ շատ քիչ հավանական է, որ կարող է պահպանվել, եթե իհարկե հանգարցակիչի հայտնաբերվել խնդիրները լուրջ պաթոլոգիայի դեպքում։ Եթե խնդիրը պահպանվում է, բուժումը կիրառվում է եւ դրանից հետո չի անցնում գանգատները, արդեն մենք ունենք կասկածներ հետազոտել եւ հասկանալ արժի վիրահատել թե չէ։ Բնականաբար մեզ անհրաժեշտ է հետազոտություն հասկանալու համար, հետազոտությունը իրենից ներկայացում է էլենդոսկոպիկ միջամտություն, թե դա ռենտգենն է, կատենն է, ինչն ենք օգտագործում։ Ցանկացած հետազոտությունների ամփոփիչ հետազոտությունը լինելու է կատեն, որի վրա լինելու է կատե հետազոտությունը շերտային տոմոգրաֆիան, որի վրա բացարձակ մանրամասնորեն կբացահայտվի նաև պատճառը, պրոբլեմի արկայությունը եւ բացակայությունը, նաեւ վիրատական ընթացքը ապագայում, եթե անհրաժեշտ լինի։ Մենք ձեր կլինիկայում հենց այս վիրահատարանում ունենք կատարած նկարահանում, փորձենք հասկանալ ինչի մասին է խոսքը ընդհանրապես, չնայած վիրահատության ժամանակ ամեն ինչ այնքան փոքր անցքերի միջոցով է կատարվում, որ միակ բանը, որ հասցնում ես հետևել, դա էկրանի վրա կատարվող գործողությունն է։ Մենք հիմնականում աշխատում ենք էկրանի վրա, մեծ էկրանի վրա մեծացած պատկերը։ Ինչն է մեր առավելությունը, քանի որ մենք նախընտրում ենք այս վիրահատության ժամանակ մենք օգտագործում ենք էնդոսկոպիկ եղանակը, ոչ թե ընդունված
տրադիցիոն կտրվածքով մեծ ոսկրի մեջով աշխատելու եղանակը։ Մենք օգտագործում ենք փոքր շատ բարակ գործիքներ, որոնք քթի խորոչի միջոցով անցկացվում են դեպի մեր պրոբլեմի հատվածը, հայմորյան ծոցի բացվածքը դեպի քթի խորոչ, և աշխատում ենք շատ ուժեղ մեծացով, ոնց նայում եք էկրանի վրա լավ մեծացրած, ամեն ինչ մանրամասնորեն տեսնելով մենք կարողանում ենք աշխատել վերացնել խնդիրը առանց կտրվածքների, առանց բարդություններ առաջացնել։ Մենք ունենք այ հնարավորություն, ձեր գործիքները այսօր էստեղ են, հա, ասենք սա օպտիկան է։ Սա հատուկ օպտիկա է, որին միանում է կամերան փոքրիկ և ուժեղ լույսի աղբյուր։ Մենք մոտեցնում ենք քթի խորոչի միջոցով, առանց որևիցե կտրվածքի, թե ուշադիր նայեք, այստեղ հավելան ծոցի բացվածքն է, որտեղ մենք պետք է վերացնենք որևիցե խթան, որևիցե պրոբլեմ, որը կա, խանգարում է հայմարան ծոցի աշխատանքին։ Մյուս գործիքները, որ մենք նաև օգտագործում ենք, սա իրանցից զուգահեռ օգտագործում են, այսինքն փոքրիկ գործիքներ, որոնց աշխատող հատվածը բոլորինը տարբեր է։ Նայեք, իրենք տարբեր, չեմ կարողանա լիարժեք ցույց տալ, նրանք տարբեր ձևի աշխատում են, բոլոր արտաքնից նույն տեսք ունեն, բայց աշխատում են բացարձակապես տարբեր ուղղություններով։ Մեկը փափուկ հյուսվածքների վերացման համար է։ Մենք ունենք նաև անիմացիա, որպեսզի հեռուստատողը հասկանա վիրահատություն ասածը ինչը իրենից ներկայացնում, այսինքն ինչ նպատակ ենք հետապնդում, ինչ ենք անում։ Այս հատվածում տեսեք, որ բորբոքումն է ցույց տված լորձաթաղանթը ոնց է փակվել, լորձի արտահոսքը խանգարվել է, ու իրա բնական բացվածքը չի թողում, որպեսզի գա մաքրվի։ Այ մենք էնդոսկոպի գործիքներով այս անիմացիայի վրա ցույց է տրվում, ոնց է բացվում այդ հատվածը, մաքրվում կանգնած արդեն թարախը կամ լորձը, որը ու տալիս է պրոբլեմային ցավեր։ Նույնը դա ճակատային ծոցներ ցույց տվեց, սա հայմորյան ծոցը, սխեմատիկ շատ լավ պատկերավոր երևում է, թե ոնց է ընթացքը տեղի ունենում։ Այս կուզենայի մեջբերում անեմ կլասիկ եղանակը, որ այսօր որով աշխարհում մենք օգտագործում ենք Հայաստանում ամենուրեք, բայց աշխարհում օգտագործում են ամենաուժեղ մասնագետները, դա կլասիկ վիրատությունն է, որը արվում է դեմքի հատբերանի մեջից, կտրվածք է արվում և բացվում է ոսկրը հայմորյան ծոցի, այս մեկի վրա ավելավ է երևում, դիմացի պատից, լավ։ Սա ինչն է սրա խնդիրը, շատ լավ եղանակ է, բայց ինքը ունի պրոբլեմ, որ մենք բնական բացվածքով չենք աշխատում այս դեպքում, այ աշխատում ենք ստորին անցուղիով, ստեղծում ենք անց նորից, որի դեպքում ինֆեկցիան նորից հետ է գնում հետ, և դա նաև ունի սիմպտոմ, որը կոչվում է վիրահատված խորոչի սիմպտոմ, բացենք միշտ հետագայում ունենում են ցավեր, ծանրություններ, խնդիրներ։ Այսինքն նախընտրելի տարբերակը բնական անցկերով գնալն է COVID-19-ը։ Դե բնությունից ինչքան մոտիկ կանգնենք բնության, այնքան լավ արդյունք կունենանք, Աստուծո ստեղծածը ոչ մեկ չի կարող ավելի ստեղծել։ Բայց կարծեմ, երբ մենք խոսում ենք ամենասկզբում պատճառների մասին, ապա դուք պատճառների մեջ նշեցիք պոլիպները։ Կարծում եմ պոլիպները երևի ամենատարածված խնդիրներն են շնչուղիների հետ կապված, կրկնվող շատ հաճախ, նախ հասկանանք ինչու են դրանք կրկնվում և իրականում ինչ ենք առաջարկում։ Նախ հասկանանք ինչու են դրանք առաջանում։ Ինձ թվում է ոչ ոք չի կարող դա վերջնական ասել։ Ուրեմն պոլիպները այսօր որով համարվում են, եթե ստանդարտ բորբոքային պոլիպներ չեն իրանցից ներկայացնում, նրանք, եթե քթի խորոչի պոլիպների մասին է խոսքի, իհարկե ամեն շրջանի պոլիպ ունի իր առանձնահատկությունը, չհարուրականալու հնարավորությունը։ Բնականաբար։ Եվ մեր դեպքում քթի եզակի պոլիպները բավական հեշտ հեռացվում են էնդոսկոպով մաքուր, բայց եթե ունենք շատ պոլիպների առաջացում, պետք է ուշադիր լինել, կա այդպիսի երևույթ, որը կոչվում է տրիադա, հատուկ անունով Սամերսի տրիադա է կոչվում, և ինքը համակցում է իր մեջ պոլիպոզ, բրոնխիալ աստմա և ալերգիա ասպիրինի նկատմամբ։ Տիպիկ պատկերը պոլիպոզով հիվանդների ժամանակ, եթե իրանց վիրահատենք, նրանք նորից կգան էլի պրոբլեմով, այսինքն պետք է պատճառը գտնենք, և գրագետ բժիշկը պետք է գտնի սկզբից պատճառը, նոր սկսի բուժելը, եթե եզակի պոլիպը հեռացվում է, եթե արդեն մեծ պոլիպոզ է, պետք է դեղորայքային բուժում անցկացվի, եթե ցուցում կա վիրահատվի ու շարունակվի դեղորայքային բուժումը։ Հիմնականում դա հորմոնալ բուժում է, բայց եթե ճիշտ է կազմակերպվում, մենք խնդիր չունենք։ Այսինքն այնուամենայնիվ պոլիպները նույնպես այսօր ենթակայ էնդոսկոպիկ վերաբուժության, նկատի ունեմ, այո, կլինի դա միանգամից վերաբուժություն, թե դա կլինի որոշակի դեղորայքային բուժումից հետո, այնուամենայնիվ էլի էնդոսկոպիկ կարելի է հարցը լուծել։
ոչ բոլոր բոլոր խորոչին։ Հա, բոլոր դեպքերում էնդոսկոպիկ ունենք լուծվում են, բայց մենակ էնդոսկոպիկ կարող է բավարար չլինի։ Շատ բարի։ Ինչ կասեք երկու բառով կիստաների մասին, որովհետև նույնպես տարածված խնդիր է եւ էլի խնդիրներ է առաջացնում։ Կիստանյան ներկայացումը, այնինչ լորձը որ քննարկեցինք, թե հարմարան խորոշտի մեջ աշխատող, դա լորձ արտադրող բջիջներն են, որոնք սխալ աշխատանքի հետևանքով նրանք կուտակում են մեջը հեղուկը, ստեղծում են կիստա, նա սեղմում է հայմարյան ծոցի պատերին, ներվին առաջացնում է ցավը։ Էլի կարող է փակի նաև լորձի շրջանառությունը։ Լրիվ նույն մեխանիզմն է արդեն առաջ գալի, էնդոսկոպիկ նրանք շատ սքանչելի մաքուր բուժվում են, ու էնդոսկոպիայի առավելությունից մեկից էլ խոսամ այս պահին, նաև որ մենք շատ հազվագյուտ օգտագործում ենք թի խցուցներ, տամպոններ, որոնք մարդիկ վախենում են երկար ինչ որ տամպոններ, որտեղ մենք ստեղծել ենք բնական վիճակը, անատոմիան ենք վերականգնել, ու պլյուս եթե մենք այդ հատվածում ունենք ինչ որ առնահոսող սիտուացիա, որ կարող է հետագայում խնդիր առաջացնի կամ բան, մենք արդեն տեղում էնդոսկոպիկ օգնությամբ տեսնում ենք այդ պոտենցիալ հատվածներ եւ կոագուլացիա ենք անում, չենք թողնում որ հետագայում խնդիր առաջանա։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք այսօր վերցրենք բավականին բարձր թեմա։ Ոչ մասնագետի համար դժվար պատկերացնելու համար, որովհետև այնինչ որ մենք սովորական կյանքում անվանում ենք հայմորիտ, իրականում դա տարբեր հարկտային խորոչների հետ կապված խնդիրներն են։ Մենք փորձեցինք պարզաբանել դրանց պատճառները, մենք դրանից բացի նաև խոսեցինք էնդոսկոպիկ վիրաբուժության հնարավորությունների մասին, չմոռացանք պոլիպները, չմոռացանք նաև կիստաները, բայց այնուամենայնիվ, եթե դուք ունեք դիմացնոտային այսպես հատվածում ցավ, ինքնաբուժմամբ երբեք ու երբեք մի զբաղվեք, եւ ամենակարևորը, ինձ թվում է դա վաղ ախտորոշումն է, այսինքն ժամանակին շուտ դիմեք բժշկի, գուցե եւ դուք չհասնեք այս վիճակին, ձեզ ստիված չլինեն այսպես քանդել ավակել, ընդամենը դեղորայքային բուժման կենթարկեն։ Իսկ իմ հյուրը Սլավմետ բժշկական կենտրոնի դիմացնոտային վիրաբուժության ծառայության ղեկավար Լևոն Գալստյանն էր։ Մնացեք մեզ հետ։